Այ ջան բարի օր։ Խոսքը սկսելուց առաջ չմոռանամ հիշացնել, որ նիկոլիզմը պետք է կործանվի, որպիսի հայ ապրի, որպիսի Հայաստան լինի, որպիսի վաղը լինի։ Այդ ամեն ինչի համար նիկոլիզմը պետք է կործանվի։ Նախորդ անգամ, որ խոսում էի, ասում էի, որ ախտ է։ Օգտատերից մեկը գրել է, աղբ չի, Արշակ ջան, ժան տախտ է, եթե ուշադրի դարձնենք, ես աղբ չեմ ասում, աղբը շատ պետքական մատերիալ է, հա, այսպես ասաց, Չինաստանում այսօր աղբից էներգիա են ստանում և շատ երկներում, և մեր մոտ նույնիսկ, եթե աղբից էներգիա չեն ստանում, աղբ ինքը ինչ-որ մի օգտակար բանի մնացորդ է, ասենք ուտելիքի մնացորդ, ինքը ինչ որ օգուտ տվել է եւ ավելորդ, ասենք կարտոֆիլի, ուրեմն կճեպը կամ չգիտեմ այնտեղ տանձի պոչը, հա, տանձը կերել ես պոչը, նա ինչ որ օգտակար բան է եղել, այդ պոչը տանձին պահել է, չէ՞, որ հասել է, իսկ նիկոլիզմը դա այնպիսի մի ախտ է, ախտ, այսինքն որ ասպեք ժանտախտը, Արշակ ջան, ես հենց դա նկատվում, բայց ժանտախտն է բուժվողը, իսկ ես աղթը, որ ես կոչել եմ նիկոլիզմ, դեռևս բուժումը չեն գտել, աշխատում ենք դրա վրա հայերով, կգտնենք, հաստատ կգտնենք, չկա այտենց աղթ, որ չգտնեն, ժանտ աղթը, տիֆը, ընդ է չգիտեմ, բոլոր աղթերից բուժումը գտել են, սա էլ են գտնել, ինչ ես ուզում ասել, ես աղբ չէ ասում, աղթ եմ ասում միշտ, և հենց նիկոլիզմը աղթ է, որից պետք է ձերբ ազատվել, որից պետք է բուժվի հանրությունը, և դրա համար, որ ես ասում եմ, նիկոլիզմը պետք է կործանվի, հենց դա այդ հիվանդությունն է, որ պետք է կործանվի, շատերն էլ ասում են, որ գիտես ինչ, Արշակ, բայց ինչի՞ չես ասում լևոնիզմ, չգիտեմ, սերժիզմ, չգիտեմ ինչ, եւ այլն, եւ այլն, տեսեք, միշտ ասում են այն վերջին իտոգը, ինչին որ հասել ենք, ես իհարկե ընդունում եմ, որ նրա գաղափարական, հոգևոր, չգիտեմ, ազգային, իրենց ազգը, էլի, դա ամեն ինչի հայրը եղել է, և կա Լևոնը, և մնացած բոլորը, և արդյունքն է կարևորը, և ես արդյունքի անունն եմ տալիս, ում շնորհիվ Սերժը բերեց, Լևոնը ստեղծեց, ով ինչ արեց, վերջում ստացել ենք նիկոլիզմ, այսօր այս ամեն ինչի անունը ես դրել եմ նիկոլիզմ, որը իր մեջ ներառում է մնացած իզմերը, սկսած սոցիալիզմից, նեոբոլշևիզմից, չգիտեմ, դե ամեն ինչի ստալինիզմից եւ այնից, այդ արդյունքում եկել հասել ենք սրան, եւ այո, բոլորն իրենց մեղքը ունեն դրա մեջ, հիմա այսօր արդեն ասեցի, չէ՞, որ նիկոլիզմը պիտի կործանվի, ոչ ավելորդ անգամ նշելը չի խանգարի, անցնեմ հաջորդ հարցերին, որ ինձ տալիս եք, բա ինչի ենք մենակ խոսում, ուրեմն լսեք, ցավոք սրտի ֆիզիկական և առողջական վիճակս դա է դնում այսօր, այն ժամանակ, որ ոտու ձեռը ստեղում էր, ես ոչ թե խոսում էի, չեմ սիրում խոսել, ինչեր եմ արել, ոնց եմ արել, կարևոր չի, բայց ինչ որ այա, ավելի շատ գործում էի, քան սե խոսում էի, հիմա որ սա եմ կարողանում անել, սա եմ անում, ավել կկարողանամ, ավել կանեմ, նենց որ այդ հարցը դրանով փակենք, անցնենք առաջ, դուր չի գալի, մի լսեք, առաջարկում եք գործողություն անել, որևէ արեք, ով ձեզ խանգարում, լավ գործողություն լինի, այս ինվալիդ հալներից կգանք խառնվենք, անպայման կմասնակցենք, հնարավոր չի չմասնակցենք, ով բաց կթողի նման հնարավորությունը, բայց եկեք, գիտեք ինչ կա, ու շատ եմ ես կարդում, ասում է, կին արմատա գրում, կա որ տղամարդա գրում, ես ազգում մի տղամարդ չկա, այլ տղա, բա դու ինչ ես, դու ինչ ա, ինքը ստորագում ես, որ դու տղամարդ չես, բա տղամարդը տենց բան գրի, ես ազգում մի տղամարդ չկա, բա դու ինչ ես, իսկ են տիկնոչ են, աղջկան են, կնոչը, հարցնում եմ, բա քո որդին, բա քո ամուսինը, բա քո հայրը, բա քո եղբայրը, բա քո քերին,
Իրանց հարցրել ես այս ազգում տղամարդ կա թե չկա, մի ասեք տենց բան, էլի չի կարելի, ինչ եք ուզում ասեք, ավելորդ անգամ, այդպիսի արտահայտություններ անելով, դուք ոչ մի օգուտ չեք տալիս, դուք ավելի թուլացնում եք, մարդկանց նյարդերը և այլ, հիմա, Նիկոլիզմ մասին սկսեցի խոսալ, շարունակեմ, որ Նիկոլը մի անձնավորություն չի, մի քանի անգամ այս մասին խոսացել եմ, լիքը Նիկոլներ կան պատրաստած, լիքը, ցավոք սրտի վերջին 15 տարում այնպիսի ամենաթողություն էր ազգային անվտանգության ուրեմն ոլորտում, որ ինչքան ասես Նիկոլ են պատրաստել, հետո այդ Նիկոլները Նիկոլին բերում են, ինչ-որ մեկը խանդից, ինչ-որ մեկը շարունակում է հանձնարարություն կատարել և արդեն անմիջապես դառնում է ընդդիմադիր, և բոլորը ասում, տեսեք ինչ լավ բաներ ասում, տեսեք, ու մանավանդ բոլորի առաջ մի խնդիր է դրած, ազգի մեջ չթողնել հեղինակություններ, որև է ոլորդում, չթողնել մեկին, որի խոսքը երկու հոգի լսող լինի, կլինի ասողը գիտնական, մտավորական, կլինի ասողը սպորտսմեն, կլինի դա որև է քաղաքական գործիչ, կլինի դա հայտնի որև է մեկը, անմիջապես նրան պետք է, և ուշադություն դարձրեք, այդիմ ասած, ուրեմը լատենտ, թաքնված, ուրեմը կրիպտո Նիկոլները, այդ են մարդիկ են, որոնք որ հենց անվանական, անպայման, անվանական տպնում ու փչացնում են ցանկացած հեղինակություն. Նա կունենա մեծ քանակությամբ հետևորդներ, թե փոքր քանակությամբ հետևորդներ. Տեսեք, քննադատություն երևույթների և այլ շատերն են անում, ես էլ եմ անում, բայց երբ որ գայս է անվանական, ուրեմն իմացեք դա խնդիր է կատարում, եթե ինչ-որ մեկին դրել է, որպիսի նա խոսա կոնկրետ, ինքը արդեն իր ոճով, մեկը հայհոյանքներով, մյուսը չգիտեմ քծնելով, մյուսը բարեախոսելով, մեկը Նիկոլին հայհոյելով բանով իրենց ուրեմն բանը ձեռք են բերում, ինչա, աուդիտորիան ձեռք են բերում, և հետո անցնում են աշխատանքի, դրանք շատ ավելի վտանգավոր Նիկոլներ են, ասեմ ձեզ, ինչի են հեղինակը զրկում կասեք, ինչին ա պետք է ձեզ, որովհետև մարդ չլինի, որի հետևից, որ կարողանա ազգում 5 հոգի իր գլխի ավակել, այդ պարակման մթնոլորտում պարզա, որ օտարները կառավարում են հեշտ, օտարների խնդիրները հեշտ այստեղ լուծում, թշնամու խնդիրները հեշտ ա լուծել մի երկրում, որտեղ բոլորը պարակտված են, որտեղ չկա մի հեղինակավոր անձ, որի խոսքը ընդունվի որպես ճիշտ, ինչ ուզում ես ասա, ինչից ուզում ես խոսա, անպայման այդ Նիկոլները, այդ կրիպտո Նիկոլները, նրանք անպայման անձնական, ֆեյքերով և այլով և այլով, անպայման իրենք աշխատում են այդ անձին փչացնել, և ոչ միայն դա փչացնում են հանրության առաջ, այլ նաև մյուսին, հաջորդին վախացնում են, ասում են մի խոս, հարա, գիտես, որ հանրային խոսած տակը քֆուր են գրելու, հարա, ինչից եք վախենում, տակը քֆուր գրելուց եք վախենում, հա, վախենում եք կան ինչ-որ մեկը պահկված, ինչ-որ հեռու տեղ բան են, մի հատ ինչ-որ մուտի լովշիկ, մի հատ այլասերական, որ ձեզ կհայհոյի եթերով, դրանց հետ վախենումը, իսկական հեծ արա տղել, հարպ լսել եմ ասպարա լավ տղային ում եք լսում, մորացել եք ում խոսքը ասնավանի չի արա, ձեզ լավ տղ ու տեղ եք դնեմ ար, ու վախենում են, ամեն ինչից վախենում են խոսա, վախենում են արտահայտվեն, վախենում են իրենց միտքը հայտնեն, որովհետև այդ կրիպտո Նիկոլները, այդ մետաստազները այդ ուռուցքի, հենց դրա համար են նշանակված, դրա համար են վճարվում, իրենց թվում է, թե իրանք փչացրեցին, իրենց փչացած հալով փորձում է փչացնել այնպիսի հեղինակություններ, որոնց եղունգի տակի կեղտը չարժ է, սովորական մարդնանց մասին չեմ խոսում, մեկ է կտեսնես նենց մարդու մասին կգրեն, որ դուք ով եք, ով դարակարա, այդ մարդու առածները երկրի համար, ազգի համար մի հատ նայեք, հետո դու ինչ ես եղել,
Mi șan tu la nite, mi pagună vor țara, tu o vezi vor et martun, anun dene, sa hed. Uduc transis va hed nu mei, asta nu mei. Ima ganget criptoniconeri mi alte saki. Tund în dimadir. Cani ochi ce ar trebui bațfețe este, te sa gor, tund în dimadir. Nu ni spad gama, vor et tu hed gnați mă tane în sacă, vor de gândi duse în echid. E tu zarmă, mă, Hai, n-ați ușa din naic. Mi-a dat lăsec, o va vor stabil mi gățov gănuma, of keren. Vor să mă arte ce poc, inci aselab, mi ce vima, nu i-a asuma. Cap ciuni e un masina, ele uite masina, Nicoliz vor asta, dar ele uite. Ce de la care de la nasem gaga parahosun, da gaga parahosun, ci da ahta. Ivan Duțuna, e tra masina în cos. Uduc naie, vor mecan ceambar, mă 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 mecan ceambar, Ați iaca nu mă pe tătele bazpe este spre se smarte mi tase cu ancam sorosiți bana stațel. Himna de la minți. Heta huzuțean nu asin ce am fost. Menor heta huznerii, ulem în orner. E slavă în chener unde mi-e ta huz bani ce le-am asin. Bați este grele ce vor, e ce-mi șnura vor în esu. Vor te vietemen cu nena în gheta huzuțun. Voți care ai în otar gorța canele, gain meri e grim și hanuța. Voți care ai în tara pe bantis dur să ne. Voți care ai în tara pe apre și în cei în cale în meri pohosteru. Otar gorța canele, astfel Turcia e gorța canele. Este care vor paște în barță urmă. Omega. Turcia e gorța canele. Bă, voți care ai tezi banele. Bă, omorul care e. Bă, ure în meri etahuziune, ure în meri În ժամանակվա նախագահ որ 30 տարի հետախուզության ուրեմն առաջի դեմքն է եղել չգիտեի բայց ո՞նց եկավ հասավ այդ աշխան այ քեզ բան հիմա նիկոլիզմը այս ախտը տենց ուղակի 2018 թվականին չի եկել ես ինչի 14 թվականին թողեցի իմ ուրեմն ֆիլմ նկարել այդ ամեն ինչը եւ անցա այս ոչ այդքան էլ հաճելի ուրեմն գործերի մեջ որտեղ տեսանք այդ վտանգը որ գալիս է այն ժամանակվանից խոսում ենք 14 թվականից հիմա ասելով չի բացեք YouTube-ը գնացեք հետ 14 թվականին դրած իմեսենս վիդեոները նայեք տեսեք ասում եմ թե չեմ ասում Համի անասուն կարող է հիմա հայտնվի, ասի որ այս են չէ որ սենց հերանում, այս են չէ որ այս դիրքերը նկարում, այս են չէ, հա միշտ էտ են գրում, կամ գլխակից են գտնում, կամ որ դիրքերն է, տո անասուն, այն բանը լավ ասում է սոսը ցիրկի, այս անասուն ին մեիդան կբերեն, բա գնացեք բացեք նայեք այդ անասուն ինչ է ասում 14 թվին, 15 թվին, 16 թվին, 17 թվին, Ես ինչ եմ ասում, կամ մյուսն ինչ է ասում, իմ վրա չասեմ, ուրիշի վրա ասեմ։ Նայում եք ես Նիկոլ Բերացները, Նիկոլ Բերացները, այսօր ամենաուժեղ հակը Նիկոլ են իբր թե։ Ոնց կարաք վստահեք այդ մարդկանց։ Իրանք են աճացրել բերել, ոնց կարաք այդ մարդկանց վստահեք։ Եթե նույնիսկ իրան սխալ իրանք չեն ընդունում միջև այսօր։ Չի կարելի վստահել։ Ես արհավիրքը մեր գլխին բերողներին չի կարելի վստահել։ Գոնե ընդունեն իրանց սխալը, գոնե հանրորեն ասեն, ոչ թե ասեն, հա մենք էլ ենք սխալեր արել, տես բան չկա արա, դուք ներս միա սխալ եք արել։ Դուք բոլորդ։ Եվ այդ բոլորը մեծատառով, բոլորդ։ Ինչ որ մեկն եք, որովհետև արցախով եք դարել այդ ինչ-որ մեկը։
Այն օրը մի լավ իմ օգտատերից մեկը վիդեո ուղարկե, ես այդ խոսքը շատ շուտ եմ ասել, վիրա այդ խոսքը ինձ նորից հիշացրեց, շատ ճիշտ բան է ասում. Ալբերտը, անունը մոռացա. Բոլորդ մարդ եք դարը ու գիտեն ձեզ աշխարհում, ձեր տանը նույնիսկ շատերը ձեզ գիտեն Արցախի պատճառով. Եվ հիմա Արցախը չկա, դուք ով եք արա, դուք ով եք, ինչ եք. Կամ ով կլինեիք, որ չլիներ Արցախը, բոլորը, այդ թվում նաև ես, իմ նկարած ֆիլմերը Արցախի մասին է, իմ ամբողջ ապրած կյանքս Արցախի համար, ես հիմա ինձ ոչինչ եմ զգում, այո, ես ինձ ոչինչ եմ զգում, որտեղ դուրս գալիս ես ինձ ուրեմ ապրել, բա դուք, որ պատասխան եք կրել, որ դուք դարձել եք դրանով ցարի բոգ, ես հասարակ քաղաքացի եկել եմ, հասարակ քաղաքացի մնացել, դուք մարդ ցարի բոգ եք դարը, աշխարհում ճանաչում եք դեր, բա դուք հիմա ով եք արա, ոչ մեկն եք, ես թե ես ոչինչ եմ ինձ գում, դուք էդ ոչինչություն եք, ոչ թե ոչինչ եք. Ու հիմա մոռացել եք, ու եկել ես նայում եմ, ցնդում եմ, արա, որ այն ովքեր, որ քայլել են դրա հետ, ովքեր, որ դրան բերել են, ովքեր, որ գնում էին են բաներն էին ջարդում, ովքեր, որ այգու, ինչա, ցանկապատին ջարդում, հա, վայ ծառ կտրեցին, վայ սևազգեստ կնոջը վրեն գոռացին, վայ ես արեցին այդ բոլորի մեջ, հիմա լիքը կրիպտոնիկոններ, թաք թեմած լատենտ նիկոլականներ, հիմա թունդ ընդդիմություն են խաղում, ու լիքը մարդ հավատում է դրանց, լիքը մարդ հավատում ասում, այդ, ու մեկն էլ մյուսին, անպայման մեկ մյուսին, անվանական են խոսում, հիմա կասեք արշակ անուններ չես տալի, ճիշտ անուններ չտալը, դուք ինքդ անուններ տալոք, նշանակի ես խնդիր եմ կատարում, եթե ես անուն տամ, նշանակում ես ինչ-որ խնդիր եմ կատարում, ինչ-որ զադաչա, ինչ-որ մեկի զակազն եմ կատարում, կոնկրետ մեկ ուրիշի վրա, հասկանում է, ընդհանուր երևույթից է պետք խոսա, դուք ինքները չեք տեսնում, ովքեր են, անպայման ձեզ, իսկ եթե անվանական ասում, ուրեմն խնդիր են կատարում, ինչ-որ մեկի տրված խնդիրն են կատարում, մեկը մյուսին փչացնելով, բան, հա, այն օրը երեք խոսացի այդ մասին, որ նայում ես արա դու ես կրվել, բա դու չեր, ոնց որ կրվից հետո են սուտ չկրվածները իրար բան են անում է, ասում է, ասա է, որ ստեին գնել, ասենք մի վեց հոգով գնացի եսին, որտեղ պահկվել են, եկել են, հիմա այդ վեց հոգով ընդրում են իրանց մեջից մեկին, դրան հերոսացնում են, են հինգն էլ վկա են այդ հերոսության, ու այդ ամբողջ այդ կոնսպիրացիան տենց աճացնում են, բա կարծում եք ո՞նց են դարձել այդ անունավոր լեգենդարները, որ ես պատերազմ, որ բոլոր պատերազմի ժամանակ նա ողջ են մնում, ինչ որ լեգենդար կրվողներ են, բայց բոլոր պատերազմի ողջ են մնում, եւ մեկ էլ տեսնում ես, որ այդ լեգենդարի լեգենդը բացվեց կրվի ժամանակ, որը կողտնես է դնում, տեսնում ես ինքը որտեղ է պահկվում, ոնց է թռում, ոնց է առաջինը, հա, պետք է բան կարել, ինչ է դոշակ կարել, գնամ ես դոշակ կարելու, վրաց գտնում է մի բան, այն ինչ որ, այն օրը ես ծաղրանկար էի պատկերել, ծաղրանկարի չեմ, թե չէ կնկարի այդ նկարը, եթե կապ մի ծաղրանկարի չես ասածս կարա, թո նկարի էլի, ուրեմն մի 2000 հոգի թշնամի են, խրամատա, խրամատում 2 հոգի ավտոմատով կրվում են, այդ խրամատից հետ, մի 25 հոգի ռայցաներով ու հեռախոսներով հրահանգներ են տալիս, այդ 25 հոգուց հետ մի 250 հոգի բան են անում, ինչա, դու ասա, նայ, միտքս կտրվեց, մի խոսքով տենց պատկերացնում էլի, 250 հոգի ասենք, հա, ֆորմաները հակած,
Մեքենաների մեջ զենքերով ես գնում գալիս են, գնում գալիս են փողոցում, ես մի հատ փողոցա, ես գնում գալիս են, գնում գալիս են։ Դրանից շատ ավելի հետ մի 2500 հոգի բանը նասկի են հավաքում, չգիտեմ այնտեղ բան են անում, ինչա ցանց են կարում պաշտպանական կամ նման մի բան են անում։ Դրանից մի քիչ ավելի հետ մի 250,000 հոգի նստած Facebook-ում գրում է ձեր հետ են տղեք, ձեր կողքին են, մեռնեմ ձեր ջանին։ Այն երկուսին էլի, որ խրամատում են։ Եվ դրանից հետ մի 2,500,000 հոգի, մի 2,500,000 հոգի։ Գերումա ես չէ կարա, կամ նման մի բան էլի, թե մի քիչ խառնեցի, բայց հասկացակ էլի իմաստը։ 2,500 հոգի թշնամի են, 2 հոգի կրվում են, ու տենց ինչքան հետ, ինչքան հեռու, այնքան քանակը մեծ։ Մարդիկ, որ խոսում են, մենակ խոսալու լավ բանից է խոսում, դրան մի նայեք։ Նայեք այդ մարդը ինչ է խոսացել ժամանակի, ում կողքն է եղել։ Ես օրինակ ոչ մի ձև, ոչ մի կերպ չեմ կարող վստահել մեկին, որը երբևէ, երբևէ քայլել է սրանցից մեկի կողքը, կանգնել է մեկի կողքը, աշխարհի ամենա թունդ ընդդիմադիրը հիմա լինի, ես նրան վստահել չեմ կարող։ Արդյունքը տեսել եմ իմ երկրից գլխին ինչ ա եկել։ Այսինքն նա իր լուման ունի ներդրած այդ գործում, ո՞նց ես դրան վստահում։ Այ քեզ բան, բայց ո՞նց վստահեմ, ինչի համար վստահեմ։ Նույնց եմ ասում, ենքան նիկոններ կան, մի հատ չի, ուշադիր եղեք, իրանք պարտեն պատրաստում են, և պատրաստում են, և ունեն պատրաստած։ Այս լիբերացները, որ ես գրավել են աշխարհը այսօր, նրանք շանսերը բաց չեն թողելու։ Նրանց համար կարևորա, որպիսի ազգային պետությունները վերանան։ Եվ համար մեկ ցուցակում մենք ենք։ Այդքան այսօր, ամեն օր էլ խոսալու եմ։ Չեք ուզում մի լսեք, ով ա ձեզ տիպում։ Դեմք ստենում եք, անջատեք։ Բայց պետք ասի, որտեղ մենք, ես մեկ-մեկ ասում, չէ, հերիք է, ինչ խոսում, բայց չես խոսում, չէ, այդ կրիպտոնիկոնները այս տիրույթը օգտագործելով ուղեղները լվանում են ու մարդկանց մեկ մյուսի դեմ հանում։ Այդքան բան, եւ վերջում չմոռանա միշտ, նիկոլիզմը պետք է ոչնչացվի, պետք է վերանա, պետք է արմատներով արմատախիլ արվի, հանվի, պետք է դեմն առնվի և վերացվի։ Սա մի աղթ է, ժանտաղթը բուժվող է, նորից եմ ասում եսօր, ցանկացած, բայց սա դեռ անբուժելի է և սպանում է, և ազգն է սպանում, և դրա համար նրանից պետք է ձերբազատվել։ Իսկ դու ժանտախտից բուժվելու համար չես գնում խոլերայով վարակվում, չէ՞։ Թոքախտ ես ընկել, չես բռնում բանի սպիդի ասեղով սրսկում, որ սպիդ են գնես, թոքախտը բուժվի, չէ՞։ Հեբա նիկոլիզմից ազատվելու համար չես գրա, ասենք, չգիտեմ ընդե, ասել եմ անձերի անուն չտամ, լավ, մի հատ տամ, Էդմոնդիզմով վարակվես, չես բուժվի, չէ, ավելի վատ կլինի, չէ, մտացեք էլի, մտացեք, ես անտերը տվածը մտացելու համար, հոմենակ նրա համար չի, որ վերցնես ու բանանես, ինչա, լսելու համար չի, մենակ, հո ականջ չի, ականջը գնում միանում աստեղ, գլխի մեջ, կա մի օրգան, ուղեղա կոչվում, կլպաս ձվի նման ինքը սենց հարդ չի, ծալքեր ունի, ծալքեր է, իրանց նպատակն ունի։ Հարդացրել եք ձվի նման, ականջը մենակ լսում է ու տենց
Գլուխն այդ կախ գնում եք այդ բանի հետևից, այտենց ոչ չի։ Մեկը մի բան ասում է, բոլորը հու հետևից կրկնում են, որտեղ այսօր ընդունված է, որ քո կարծիքը պետք է բոլորի կարծիքի հետ համ, թե չէ կքրֆեն, հո, թե չէ մեկը ստատուսի տակ քֆուր կգրի։ Հա, ինչի՞ց եք վախենում, նորից եմ ասում, ինչի՞ց եք վախենում, այդ քֆուրներից կամ ինչ-որ մեկը ինչ-որ մի տեղ չու համացանցով քֆուր կտա։ Հա, կամ մեկը, որ գա ձեր դեմը կանգնի ձեզի, ասի մի բան, եղել է այսքան ընթացքում, այսքան տարվա մեջ, մեկը եկել է կանգնել է դեմներ, բան ասել է ու անպատասխան հեռացել։ Հա, այսօր այդ դառնա, ով ինչ ասես կարում է, գրում է, այ քեզ բան, դրանից եք վախում, դրանով կարողացել են ձեզ սսկացնել, հա, լրացնել, սսկվել, նստեք տեղներդ, հա, որ հանգարց մեկը մի բան չճքեր, ձեր կարծիքը վախենում եք հայտնել։ Համոթե, համոթե, մանամա տղամարդիկ, կանեք տվել են, անցել են տղամարդկանց, չի լուրջ եմ ասում է, իրենց այդ որ ասում է դուխով, հիմա այդ բառից ենք վախում ասի։ Այդքան բան, այսօր այդքան, նիկոլիզմը պետք է կործանվի, նիկոլիզմը պետք է վերանա, ոչնչացվի, արմատախիլ արվի, և նույնիսկ ոչ թե պետք է, որ ասում են, պատմության մեջ գրվելու են, իրաց մասին մի նախադասություն գրվի, այդ շատ է արդեն։ Մի նախադասությունով պետք է գրվի, որտեղ իրանք պատմության մեջ ոչինչ են լինելու, ոչինչ են մնալու։ Ուղղակի իրենց առած ահռելի վնասը շատ դժվարությամբ են վերացնելու, բայց վերացնելու են, ես չեմ կասկածում, չեմ հիաստափվում, այս ֆիզիկական առողջական վիճակից չեմ հանձնվում, որտեղ գիտեմ, այն ժամանակի 90-ականներին էլ շատ շատերը չէին հավատում, բայց եղավ։ Իհարկե, շատ շատերը չհավատացողները այդպես էլ չգնահատեցին։ Դուք տեղյակեք, որ 5%-ն է Հայաստանը եղել Արցախում այս 30 տարվա մեջ։ 5%։ Հլա հարցեք, քանի 5%-ն է Անտալիա եղել։ Նիկոլիզմը պետք է կործանվի, լավ մնացեք։